Այրել են թե այրվել է մոտ 6000 հակը։ Սեպտեմբերի 16-ի գիշերը ժամը մոտավորապես 3-ի սահմաններում Նինոս Մինդաքաղաքի բնակիչ Սուրիկ Մոսոյանին, Խոջաբեկ թաղամասի բնակիչներ Լյովան Նրանյանին և Մարտին Գորոյանին պատկանող խոտի դեզերը, որոնք բաղկացած էին 5750 հակից, այրվել է։ Սուրիկ Մոսոյանի խոսքով հրդեհը բռնկվել է գիշերը, այրվել է 2500 խոտի հակ, եւս 250 հակ խոտ է այրվել, որը գտնվել է մոտակայքում և պատկանել է Մարտին Գորոյանին։ Հարևանները մեզ արթնացրին, մենք դուրս եկանք և տեսանք, որ խոտը այրվում է, դեզը շատ մոտ էր գոմին, կանչեցինք հրշեջ բրիգադ, բայց արդեն ուշ էր, նոր ռադիոկայանի հետ զրույցում նշեց ուժածը, ինչ վերաբերում է Նրանյան Լյովային պատկանող խոտի դեզին, ըստ նրանց դա արվել է որոշակի նպատակով, խոտի դեզը գտնվում էր քաղաքից դուրս գոմի կողքին, ըստ Լյովայի հրդեհը բռնկվել է գրեթե միաժամանակ, ժամանակի տարբերությունը շատ քիչ է եղել, ամեն դեպքում նրանք կարծում են, որ հրդեհը արված է դիտումնավոր։ Ժամը 4-ը։ Բայց վեր երել է։ Աստված թող իրեն տունը բարի։ Աստված բարի։ Մարդը չբարի։ Աստված բարի մեր։ 3000 տուք է բարի մոտիկ։ Մոտիկ 3000 տուք։ Իշկանու բիտկա 30000։ Հայմնաղդա 10 լարի տուք։ Անքեզ ու բիտկա։ Ու բիտկան չի հարցը, հայմի ծախող չկա, որսին գենի։ Կովերեն քանի մադը մորթեմ ծախիմ գենի։ Եմի խո ծախողը չկա։ Ուից գենի, այդի գծավալ։ Եթե հա, ասենք մի ամիս մարա չորել ես, կարելի է, ասենք ես դեն ընդեն թեմ։ Հիմի խոտն է վերջացավ, բիևոր գենիել էր, բիևոր ծախիլ էր, ասեն ամեն արուծախը վերջացիլ։ Հա, ես իկ ծելով վարած է, ես էլի սիլի մելի կերգնիմ։ Իմ ես ծելով է վարած իրենցը թող աստզմով է։ Ժդանովականում որոնվող երեխային գտել են Հայաստանում, հովի երեխան, ում փնտրում են Ժդանովականում, ըստ աղբյուրի գտել են Հայաստանում, նա գնալով անհայտությամբ հատել է Վրաստան-Հայաստան սահմանը, ըստ աղբյուրի նրան գտել են սահմանները հսկող հսկիչ տեսախցիկների օգնությամբ, 3 նոր ռադիոկայանը հայտնել էր, որ Ժդանովականում կորել է անչափահաս երեխա, նշենք, որ նա ընտանիքի հետ ժամանել է Կախեթիի գյուղերից մեկից և նրա հայրը Ժդանովականում աշխատում է որպես հովիվ։ Երկրի մասշտաբով այդ թվում Բաթումիում չի նախատեսվում հայտարարել արտակարգ դրություն և կարանտին։ Կառավարությունը շարունակում է հետևողական գործողությունները կորոնավիրուսի դեմ պայքարում։ Այս մասին հայտարարել է Վրաստանի կառավարության վարչության ղեկավար Նաթիա Մեզրիշվիլին միջգերատեսչական խորհրդի նիստի ավարտից հետո անցկացված մամլոասուլիսին։ Նրա խոսքով այս պայդրությամբ հիմնականում կենտրոնացած աշխատանք է ընթանում Բաթումիում, ուստի վրտովմունքի հիմքեր չկան, նշել է նա։ Նշենք, որ Վրաստանում այսօր սեպտեմբերի 16-ին հաստատվել է կորոնավիրուսով վարակման 196 նոր դեպք։